Ինչ եղավ ձեր հետ, ո՞նց եք եկել ստեղ։ Մենք իման գնացավ ենք, իման ֆիլմ ենք նայում, այ այսօր ցավով էիր եկել։ Հա, ուժեղ էր ցավում։ Հա, շատ։ Բա որի ժամանակ ինչ պիտի անեիր, որ անցներ։ Ես ասացի, որ ինքը ստեղ է, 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 Եկել ցավում է փոխորթը։ Ես Մոսկվայից։ Ցավում է փոխորթը։ Ինչ լավ է։ Պատկասն ձեր համար, տերողնի ձեր շատ ապրեք։ Տերողնի։